ՎՄ ռադիո, նրանց համար, ովքեր փնտրում են։ Ողջույն սիրելի ռադիո ունկնդիրներ, ՎՄ ռադիոյի ուղիղ եթերում հոգևոր զրույցներ հաղորդաշարն է և ստուդիայում Տեր Մարկոս Քահանա Մանգասարյանն է։ Մենք համատես ավետարանների սերտողության մեր ճանապարհին հասել ենք Հուկասի ավետարանի առաջին գլխի 39-րդ համարին, որտեղից սկսված ավետարանը մեզ ներկայացնում է Մարիամի այցելությունը Եղիսաբեթին, և որ համաշխարհային արվեստի մեջ առավել հայտնի է, կարող ենք ասել ավետարանը մեզ ներկայացնում է Մարիամի և Եղիսաբեթի ողջագուրման պատմությունը, ինչպես որ առավել հայտնի է։ Ընթերցենք հատվածը։ Այդ օրերին Մարիամը վեր կացավ և շտապով գնաց Հուդայի լեռնային շրջանի քաղաքներից մեկը, մտավ Զաքարիայի տունը ու Եղիսաբեթին ողջույն տվեց։ Եվ երբ Եղիսաբեթը Մարիամի ողջույնը լսեց, մանուկը խաղաց նրա որովայնում։ Եվ Եղիսաբեթը լցվեց Սուրբ Հոգով և բարձր ձայնով աղաղակեց ու ասաց. «Օրհնյալ ես դու կանանց մեջ, և օրհնյալ է քո որովայնի պտուղը. Որտեղից ինձ այս ուրախությունը, որ իմ տիրոջ մայրը ինձ մոտ գա, որովհետև ահավասիկ, երբ քո ողջույնի ձայնը հասավ իմ ականջին, մանուկը ցնցալով խաղաց իմ որովայնում, և երանի նրան, որ կհավատա, թե տիրոջ կողմից իրեն ասվածները կկատարվեն»։ Եվ ուրեմն, սիրելիներ, Ուկաս ավետարանիչը մեզ պատմում է այն մասին, որ Սուրբ Մարիամ Աստվածածինը հրեշտակապետից ստանալով ավետիսը, թե ինքը պիտի հղիանա և մի մանուկ պիտի ծնի, որի անունը Հիսուս պիտի լինի, որ պիտի փրկիչ լինի, բարձրյալ, տիրոջ որդին պիտի լինի, իր հովանավորությունը պիտի ունենա, այդ ամբողջ սքանչելի ավետիսը լսելուց հետո հիշում ենք, որ նաև իբրև հավաստիացում այս խոսքի հրեշտակի կողմից ստացավ նաև հետևյալ լուրը, թե Եղիսաբեթն էլ, որ իր ծերության մեջ ամոլ էր, այժմ հղի է և 6 ամիս է արդեն, որ ինքը զավակի է սպասում։ Եվ այս լուրերը ստանալուց հետո ավետարանիչ ասում է, որ Մարիամը շտապով վեր կացավ և գնաց Հուդայի շրջանի լեռնային քաղաքներից մեկը։ Մենք նախորդիվ խոսել ենք այն մասին, որ Սուրբ Մարիամ Աստվածածին և Հովսեփը բնակվում էին Գալիլեայում։ Անշուշտ մենք գիտենք, որ ծնունդը Տեր Հիսուս Քրիստոսի Բեթլեհեմում է եղել, բայց գիտենք, որ մանկությունն անցել է Գալիլեայի Նազարեթ գյուղաքաղաքում և այս պատճառով էլ նաև Նազովրեցի էր կոչվում։ Եվ ուրեմն Գալիլեայից շտապով գալիս է դեպի Հուդայի լեռնային քաղաքներից մեկը։ Գալիլեան առավել հարթավայրային տարածք էր, ճիշտ է, դեպի արևմուտք, դեպի միջերկրական ծովը ընկած հատվածը լեռնային է, բայց Աստվածամայրը և Հովսեփը դաշտավայրում էին Գալիլեայի ապրում։ Եվ ահա այդ է պատճառը, որ ասում է, թե այնտեղից եկավ լեռնային Հուդայի շրջաններից մեկը։ Օրմանյան պատրիարքի տեղեկությամբ գալիս է Քեբրոն գյուղաքաղաքը, որտեղ որ հենց Զաքարիան բնակվում էր։ Հետաքրքիր է, մեր եկեղեցու հայրերից Իգնատիոս Սևլեռնցին, Սարգիս Կունդը և այլոք, ովքեր որ անդրադառնում են Ուկասի ավետարանի այս հատվածին, միշտ նշում են, ասում են, տեսեք, որ Զաքարիան Երուսաղեմում չէր ապրում, և իրենք հարց են բարձրացնում, թե արդյոք ինչպես կարող էր քահանայապետը Երուսաղեմում չապրել, որովհետև այս մեկնիշները կարծում էին, թե Զաքարիան քահանայապետ էր, այնինչ մենք նախորդիվ տեսանք, որ Զաքարիան պարս քահանաներից մեկն էր և ինքը քահանայապետ չէր, բայց բացատրելով, թե ինչպես կարող էին քահանայապետերը դուրս ապրել Երուսաղեմից, այս մեկնիշները, Սարգիս Կունդն էլ, Իգնատիոս Սևլեռնցին էլ, ասում են, թե նայեցեք, ինչպես որ Հերովդեսը Քրիստոսի ծննդյան ժամանակը ճշտելու համար Երուսաղեմից դուրս եղած բոլոր քահանայապետներին կանչեց, այդպես էլ ուրեմն տարօրինակ չէ, որ Զաքարիան էլ կարող էր Երուսաղեմից դուրս ապրել։ Եվ բացատրում են նաև, թե Զաքարիան ավելի համեստ ժուշկալ կյանք էր վարում և դրա համար է, որ Երուսաղեմից դուրս էր իր տունը։ Ամեն դեպքում մեզ համար պարզ է մեկ բան. Սուրբ Աստվածամայրը գալիս է Հուդայի լեռնային շրջանի քաղաքներից մեկը,
եւ մտնում է Զաքարիայի տունը ու ողջույն է տալիս Եղիսաբեթին։ Ասենք նաեւ, որ այդ ճանապարհորդությունը այնքան էլ հեշտ չէր։ Այս է պատճառը թերևս, որ Աստվածամայրը ոչ թե 1 կամ 2 օր մնաց Եղիսաբեթի մոտ, այլ ամբողջ 3 ամիս, որովհետեւ այդ ճանապարհն անցնելը եւ հետ դառնալ այնքան էլ հեշտ չէր, մանավանդ որ այն ժամանակ առավել վտանգ կար նաև ավազակների կողմից։ Եվ մինչև 20-րդ դարի կեսը նույնիսկ Գալիլեայից դեպի Երուսաղեմ գնացող ճանապարհը հրյաների մոտ էլ հայտնի էր իբրև ավազակներով լեցուն ճանապարհ, որտեղ որ նույնիսկ ոստիկանությունը չէր խիզախում մուտք գործել և բոլոր անցորդները պարտավոր էին վճարել այդ ավազակներին, որպեսզի իրենց հանգիստ ճանապարհ դնեն։ Ինչևէ, պարզ է, որ Աստվածամայրը գալիս է Զաքարիայի տունը և Եղիսաբեթին ողջույն է տալիս։ Եվ սրանից հետո այն, ինչ որ տեղի ունենում, սքանչելի մի իրադարձություն է, որ մեզ կարծես թե մի պահ երկրից, այս աշխարից կտրվելու առիթ է տալիս։ Ասում է, երբ որ Եղիսաբեթը Մարիամի ողջույնը լսեց, Մանուկը, Հովանես Մկրտիչը, որ Եղիսաբեթի որովայնում էր, խաղաց և կարծես թե Սուրբ Հոգով լցվելով, Սուրբ Հոգով զորացրեց նաև Եղիսաբեթին, որն էլ սրանից ելնելով բարձրաձայն, ինչպես ավետարանիշն է ասում, աղաղակեց և դիմեց Սուրբ Մարիամ Աստվածաստին, ասելով, թե «Օրհնյալ ես դու կանանց մեջ և օրհնյալ է քո որովայնի պտուղը»։ Մեր եկեղեցու մեկնիշները այս հատվածի մասին խոսելու ընթացքում միշտ բնորոշում են Հովանես Մկրտչին «Որովայնից որովայն երկրպագող», «Որովայն է որովայն երկրպագող», որովհետև ստացվում է, որ Հովանես Մկրտիչը դեռ չծնված ճանաչեց իր տիրոջը, հասկացավ, զգաց, թե ով էր այցելության եկել, և իր իմանալով էլ, քանի որ տեսավ, թե ով էր իրեն այցելողը, երկրպագեց և Սուրբ Հոգով լսված նաև Եղիսաբեթին խոսել տվեց այդ մասին, որովհետև Եղիսաբեթը որտեղից պետք է իմանար, թե իր տիրոջ մայրն է գալիս իրեն այցելության։ Եվ օրհնաբանում է Սուրբ Մարիամ Աստվածաստին և ասում է, որ դու օրհնյալ ես բոլոր կանանց մեջ։ Եվ այդպես էլ է մեկնողական գրականության, ջատագովական գրականության բոլոր կոթողներում Աստվածամայրը ներկայացում է կանանց մեջ իբրև գերազանց, և հատկապես շեշտելով այն հանգամանքը, որ առաջին կինը Եվան, եթե պատճառ եղավ, որպեսի մեղքը մտներ մարդկության մեջ, մեղքը աշխարհ գար, ապա Սուրբ Մարիամ Աստվածաստնի միջոցով իր խոնարհության, իր առաքինության շնորհիվ այդ մեղքը մարդկանց վրայից վերացվելու ամենամեծ հնարավորությունը ընձեռնվեց, ծնվեց մեր Տեր Իսուս Քրիստոսը, որը ոչ փրկության գրավականը հանդիսացավ ողջ մարդկության համար։ Այս է պատճառը նաև, որ Մարիամ Աստվածաստինը գերազանց է համարվում բոլոր կանանց մեջ։ Շարունակության մեջ Եղիսաբեթը զարմանում է և հիացական զարմանք է այս, որ ասում է, թե «Որտեղից ինձ այս ուրախությունը, ես ինչպես արժանացա այս մեծ ցնծությանը, այս մեծ երանությանը, որ իմ տիրոջ մայրը ինձ այցելության է գալիս, ես որ արժանի չէի այդ այցելությանը, բայց այս պահին ստանում եմ այդ մեծ շնորն ու երանությանն եմ արժանի դառնում»։ Եվ ուրեմն պատահական չէ, որ Եղիսաբեթը այսպես էր ասում, որովհետև իսկապես Հովանես Մկրտիչն էր, որ իր միջոցով խոսում էր, որովհետև Հովանես Մկրտիչը պարզ կերպով գիտեր, որ իր առջև կանգնածը Տեր Իսուս Քրիստոսն է, որին հետո, երբ որ մկրտելու լիներ, պիտի ասեր, որ ինքը արժանի չէ, որ մկրտի իրեն, այլ ինքն է պարտավոր մկրտություն ընդունել Տեր Իսուս Քրիստոսից, և իր խոնարհությունը նաև կենդանության օրոք պիտի ցույց տար իր տիրոջ հանդեպ։ Այս խոսքից հետո Եղիսաբեթը կարծես թե բացատրում է, փորձում է առավել պարզ դարձնել, հասկանալի դարձնել, թե ինչու է այսպես խոսում, դիմում է Մարիամին և ասում է, որ երբ որ քո ձայնը լսեցի, ահավասիկ այդ ձայնը լսելուց հետո Մանուկը ցնցալով խաղաց իմ որովայնում։ Եվ սրանից հետո խոսում է ու երանի է տալիս այն մարդկանց, բոլոր նրանց, ովքեր որ կհավատան, թե տիրոջ կողմից իրենց խոստացվածները, իրենց ասվածները կկատարվեն։ Թերևս մենք էլ, որ այսօր ընթերցում ենք Ուգասի ավետարանի այս հատվածը, առավել ուրախ և հույսով լի պիտի լինենք վերջին այս տողը կարդալուց հատկապես, որովհետև սա մեզ էլ է վերաբերվում։ Երանի թե մենք էլ իսկապես հավատանք բոլոր այն խոստումներին, որ Տերը տալիս է, որովհետև այդ հավատքի շնորհիվ է, որ այդ խոստումներն իրականություն կարող են դառնալ։ Աստվածամոր պարագային սա մենք տեսնում ենք, նույնը տեսնում ենք նաև Եղիսաբեթի պարագային, որովհետև երկուսն էլ հավատացին, Մարիամ Աստվածածինը հավատաց իրեն տրված խոստմանը,
Եվ այդ խոստումը կատարվեց։ Զաքարյան, եթե կասկածեց, Զաքարյան իբրև պատիժ համրությունը տրվեց։ Իսկ այն, որ ավետարանական այս հատվածի մեջ ասում է, թե շտապով Սուրբ Մարիամ Աստվածածինը գնաց Եղիսաբեթին հանդիպելու, ոմանց մոտ թող կարծիք չառաջացնի, թե Մարիամ Աստվածածինը գնում էր որպեսի հավաստիանար հրեշտակի իրեն ասած խոսքերի ճշմարտացիության մեջ։ Բնավ ոչ, միգուցե այդ հանգամանքն էլ կար, ինչ որտեղ Աստվածամոր սրտի մի անկյունում կար թերևս հավաստիանալու ցանկությունը, բայց առաջնահերթ մենք կարող ենք ասել, որ Մարիամը գնում էր Եղիսաբեթին շնորհավորելու, Եղիսաբեթի ուրախությունը կիսելու և նաև իր ուրախության մասին Եղիսաբեթին տեղյակ պահելու, այնինչ տեղ հասնելով նույնիսկ կարիքը չունեցավ խոսելու իրեն տրված մեծ ավետիսի մասին, որովհետև Եղիսաբեթը Հովհաննես Մկրտչի միջոցով իր որովայնի մեջ եղած պտղի շնորհիվ Սուրբ Հոգու ազդեցությամբ ոչ միայն փառաբանեց Աստվածամորը, այլ նաև պարզ կերպով ցույց տվեց, որ ինքը գիտի Աստվածամորը տրված ավետիսի մասին, որովհետև Սուրբ Մարիամ Աստվածածինը դեռ չէր խոսել այդ մասին, իսկ Եղիսաբեթն արդեն գիտեր և օրհնում էր Սուրբ Աստվածամորը։ Հետաքրքրական է այս հատվածի եկեղեցական պատկերագրությունը, հատկապես մանրանկարության մեջ, եթե նայենք, ապա շատ-շատ մանրանկարներում ներկայացնում է նաև, որ Մարիամ Աստվածամոր հետ Եղիսաբեթի և Զաքարիայի տուն էր եկել նաև Հովսեփը։ Պատկերագրության մեջ երևում են նաև Հովսեփն ու Զաքարիան։ Եվ տարօրինակ էլ չէ, որովհետև ինչպես և ասացինք, Գալիլեայից դեպի Հուդայի երկիր, Հուդայի լեռնային շրջանի որևէ քաղաք անցնող ճանապարհը, որ շատ վտանգավոր էր, բնական է, որ Աստվածամայրը միայնակ չպիտի անցներ և Հովսեփը պիտի ուզենար ուղեկցել Աստվածամորը, հատկապես որ Սուրբ Մարիամը իրեն էր հանձնվել ի խնամություն, ի պաշտպանություն, որովհետև Հովսեփը պարտավոր էր պաշտպանել, խնամել և հովանավոր լինել Սուրբ Աստվածամորը, ինչպես որ ավանդությունն էլ ասում է, որտեղ իբրև այր և կին, իբրև ամուսիններ իրենք չէին ապրել և չպիտի ապրեին, այլ Հովսեփը պաշտպան և հովանավոր պիտի լիներ Սուրբ Մարիամ Աստվածածին։ Այս դրվագից անմիջապես հետո մենք Ուկասի ավետարանում, առաջին գլխի 46-րդ համարից սկսած, կարդում ենք սքանչելի մեկ այլ դրվագ՝ Մարիամի օրհներգությունը։ Ընթերցենք այս հատվածը։ Եվ Մարիամն ասաց. «Իմ անձը կփառավորի Տիրոջը, և իմ հոգին ցնծած իմ Փրկիչ Աստուծով, որովհետև նա իր հայացքը դարձրեց իր աղախնի խոնարհության վրա, և ահա այսուհետև բոլոր սերունդները ինձ երանի կտան, որովհետև ամենազոր Աստված մեծամեծ գործեր արեց ինձ համար, և նրա անունը Սուրբ է, նրա ողորմությունը սերնդից սերունդ իր երկյուղացների վրա է, նա իր բազուկով զորություն ի գործ դրեց, ցրեց ամբարտավաններին իրենց սրտի խորհուրդներով, հզորներին տապալեց իրենց աթոռներից և բարձրացրեց խոնարհներին, քաղցածրերին լիացրեց բարիքներով և մեծահարուստներին ձեռն ու նայն արձակեց, նա պաշտպան կանգնեց իր ծառային Իսրայելին, հիշելով իր ողորմությունները, ինչպես ասել էր մեր հայրերին Աբրահամին և նրա սերնդին Հավիտյան»։ Մարիամը գրեթե 3 ամիս մնաց Եղիսաբեթի մոտ և դարձավ իր տունը։ Այն, ինչ մենք ընթերցեցինք 46-րդ համարում, և ինչպես որ վերնագիրն էլ այս հատվածի մեջ ասում է, Մարիամի օրհներգությունն է, որ գրաբարով հնչում է այսպես. «Մեծացուս ցե անձն իմ ըստ էր և ցնծած ցե հոգի իմ Աստուծով փրկչավ իմով»։ Մագնիֆիկատն է, որ շատ հայտնի է նաև համաշխարհային դասական երաժշտության ասպարեզում, և հատկապես կարող ենք ասել, որ սա առավել հայտնի էր մինչև համաշխարհային դասականներին հասնելը եկեղեցական երգեցողության մեջ։ Մենք էլ այսօր առավոտյան ժամերգության ընթացքում երգում ենք փոքրիկ, շատ գեղեցիկ շարական, որը որ «Մեծացուս ցե» է անվանվում և որ նվիրված է Սուրբ Մարիամ Աստվածածնի փառաբանությանը։ Աստվածամոր կյանքի որոշ դրվագներ ներկայացվում են այդ փոքրիկ շարականներում, որոնցից մեկը շատ հայտնի մեզանից հնչում է այսպես. «Աստվածածին երկնային դուրն Աստվածային ձայնի վավետարաներ հրեշտակ նուրախ լերբերկրյալ տեր ընդքես»։ Սա մի հատված էր ընդամենը,
ձայնեղանակի մեծացուցե շարականից, որոնք որ հիմնականում 8 ձայների վրա են կառուցված եւ բավական շատ են այս փոքրիկ սքանչելի շարականները, որոնք որ անվանվում են մեծացուցե։ Մենք կարող ենք ասել, որ ավետարանական այս հատվածը կարդալուց հետո այլևս կասկած չի մնում, որ Սուրբ Աստվածամայրը իսկապես տաճարում էր ուսանել, տաճարի հովանու ներքո էր մեծացել, որովհետեւ եթե հետ գնանք դեպի հին կտակարան, օրինակի համար առաջին թագավորությունների գրքում մենք կարող ենք նմանատիպ մեկ այլ օրհներգ գտնել, որը որ արդեն Սամվել Մարգարեի մայր Աննայի կողմից էր ասվել իր զավակի ծննդյան առիթով։ Մենք գիտենք, որ Աննան Եղկանայի կինն էր, եւ Եղկանան երկու կին ուներ՝ Փեննանան եւ Աննան։ Փեննանայից ինքը զավակներ ուներ, եւ ամեն տարի սելով գնալուց, այնտեղ զոհաբերություններ անելուց, Աննան, որ զավակ չուներ, միշտ տխուր էր, միշտ լալիս էր, եւ Աստծուն իր աղոթքներն էր անդադար ուղում, որպեսզի իրեն էլ այցելի, իրեն էլ ողորմության շնոր ուղի եւ իրեն էլ զավակ պարգևի։ Նույնիսկ մեկ անգամ, երբ սելովում զոհաբերությունից հետո Աննան աղոթքի է կանգնում, ասում է, որ ծունկի է գալիս եւ սկսում է աղոթքը երկարեցնել, այն աստիճան, որ հեղին մի պահ նայում է Աննային եւ մտածում է, որ Աննան ոչ թե աղոթք է անում, որովհետեւ այլևս շրթունքներն էլ չէին շարժվում, ինչպես որ թագավորության գրքում է գրված առաջին, եւ հեղի քահանայապետը կարծես թե Աննան հարբած է գինով, եւ իր օգնականին ուղարկեց, որպեսզի Աննային սթափեցնի, եւ Աննան պարզ ասաց, որ ես ոչ գինուց եմ հարբած, ոչ էլ այլ վիճակի մեջ եմ, այլ աղոթք եմ անում եւ խնդրում եմ Աստծուն։ Եվ հեղի քահանայապետը, լսելով թե որն է Աննայի խնդրանքը, պարզ կերպով ասում է, որ գնա, թող Իսրայելի Տեր Աստվածը կատարի նրանից հայցած քո բոլոր խնդրանքները։ Եվ Աննան գնում է, ու իսկապես Իսրայելի Տեր Աստծուց խնդրած իր ամենամեծ ցանկությունը, հայցած իր ցանկությունը իրականություն է դառնում, եւ շուտով Աննան հղիանում է ու զավակ է ունենում, որի անունը դնում է Սամվել։ Սամվել Մարգարեն, որ Իսրայելի կյանքում շատ մեծ դրակատարություն ունեցավ, որ Սավուղին բերեց թագավորության, որի ժողովրդի համար ճշմարիտ Մարգարե եղավ, վերջին դատավորը լինելով հանդերձ։ Եվ այս առիթով հենց Աննան, Սամվելի մայրը, երբ որ արդեն իր զավակը ծնվում է, կաթից կտրում է եւ տանում է հանձնելու, տանում է նվիրելու տաճարին, ինքը կարդում է գրեթե նույն խոսքերով, նույն բովանդակությամբ իր աղոթքը, որ հայտնի Աննայի օշներգություն անվամբ, եւ որ զետեղված է թագավորությունների առաջին գրքում, երկրորդ գլխի առաջին 10 համարների մեջ։ Օշներգությունը, եթե փորձենք օշներգության բովանդակությանը դառնալ, ապա պարզ կերպով առաջին հերթին մենք տեսնում ենք Սուրբ Աստվածամոր հենց իր անձի, ինչպես որ ինքն էլ ասում է, ցնծությունը, փառաբանությունը, որտեվ ինքը ասում է, մեծացուցե անձն իմ ըստ էր, իմ անձը իմ հոգին կփառաբանի, կմեծարի Տիրոջը, քանի որ իմ հոգին ցնծած իմ փրկիչ Աստծով։ Նախ իր ուրախությունն է կիսում, որովհետև ասում է, որ իր աղախնի խոնարհության վրա Տերը հայացքը դարձրեց, որովհետև Աստվածամայրը խոնարհ մեկներ, եւ իր խոնարհությունը գնահատվեց։ Եվ սրանից հետո նաեւ խոսում է այն մասին, թե սերունդները իրեն պիտի երանի տան, բայց այստեղ ոչ թե մեծամտություն կա, ոչ թե դատարկ սնապարտություն կա, այլ պարզապես ճշմարտության, ճշմարտացիության բարձրաձայնում կա, որովհետև իսկապես բոլոր ազգերը երանի են տալիս Աստվածամորը, երանի են տալիս, որովհետև իր միջոցով մարդկության փրկիչը ծնվեց։ Եվ հետաքրքիր է, այս երանության հետ մեկտեղ մենք նույն Ղուկասի ավետարանում մի քանի հատված հետո պիտի տեսնենք, որ նույն Աստվածամորը մեկ այլ քահանայի կողմից, մեկ այլ աստվածավախ մարդու կողմից հետևյալ խոսքերն են ուղղվելու, թե քո հոգու միջով սուր պիտի անցնի։ Աստվածամայրը երանի տալով իր վիճակին, ասելով, որ բոլոր մարդկությունը, ամբողջ սերունդները իրեն պիտի երանի տան, եւ ինքն էլ ուրախ լինելով, ցնցալով իրեն տրված այդ շնորի համար, միևնույն ժամանակ ինքը գիտեր, որ նաեւ այդ շնորը իրեն մեծ ցավ է պատճառելու, որովհետեւ ինքը անշուշտ Տեր Իսուս Քրիստոսին աշխարհ բերելով, այդ երանությանը արժանանալով հանդերձ, գիտենք, որ նաև մեծագույն ցավ ապրեց, երբ որ խաչի վրա իր զավակին տեսավ, երբ որ օրորոցից մեծացնելով գիտեր իսկ, որ իր զավակը խաչելության ճանապարհով պիտի գնար։ Ուրեմն հետաքրքրական է այս երանի տալու, այս ցնծության օշներգի այս կողմը, որ Աստվածամայրը օշնում է, ցնծում է այս ամենով, իմանալով հանդերձ, թե ինչ է սպասվում, թե ինչպիսի դառն
ճանապարհ է սպասում, թե ինչպիսի սուր պիտի իր հոգու միջով անցնի, որի շնորհիվ ինքը մարդկանց սրտերը պիտի ճանաչեր եւ մարդկանց կյանքում հանդիպելի դժվարությունները իրեն էլ հարազատ ու ընտանի պիտի դառնային։ Սրանից հետո շարունակելով իր օրհներգը, Աստվածամայրը իր անձից կարծես թե վերանում է արդեն եւ սկսում է խոսել տիրոջ ողորմության մասին, տիրոջ գործերի մասին, այն մասին, որ Տերը ամբարտավաններին պիտի խոնարեցնի, պիտի հարուստներին տապալի, մեծ գահերի վրա բազմած հարուստ ամբարտավան մարդկանց պիտի պարտության մատնի, եւ նաեւ խոսում է այն մասին, թե Իսրայելին տրված խոստումը Տերը պիտի կյանքի կոչի։ Եվ եթե քրիստոնեությանը ընդհանուր ակնարկ փորձենք նետել կամ պատմական էքսկուրսով նայենք քրիստոնեության պատմությանը, այդպես էլ եղավ։ Եթե առաջին ամբարտավան իբրև պատմության մեջ քրիստոնեական եկեղեցու փորձենք դիտարկել Հերովդեսին որպես այդպեսին, ամբարտավան, հարուստ սրիկա, որը որ փորձում էր իր իշխանությունը բանեցնել ամբողջ ժողովրդի վրա, փորձում էր գտնել Տեր Իսուս Քրիստոսին, որպեսի սպաներ նրան, եւ նույն այդ Հերովդեսի հաջորդ Հերովդեսը, որ իրականության վերածեց իր նախորդի ցանկությունը եւ կարողացավ խաչելության ճանապարհով տանել, դատապարտել Տեր Իսուս Քրիստոսին խաչելության, ի վերջո մենք նայում ենք եւ տեսնում ենք, որ այս Հերովդեսների դինաստիան վերացավ, որովհետեւ 70 թվականին, երբ որ Տիտոսը պաշարեց Երուսաղեմը, ամբողջությամբ ավիրեց եւ սպանեցին նաեւ բոլոր այդ թագավոր կոչվածներին։ Եթե շարունակենք, ապա հաջորդ մեծ փորձությունը քրիստոնեության համար եղավ Հռոմեական կայսրությունը, որ եւ ընդունեց քրիստոնեությունը եւ դատապարտեց եւ հալածեց քրիստոնյաներին եւ շատ անգամ հովանավորեց, բայց ի վերջո մնալով անաստված կայսրություն, ի սկզբանե դատապարտված էր ոչնչացման։ Եթե շատ մեծ ցած անենք եւ հասնենք արդեն 20-րդ դար եւ գանք դեպի խորհրդային միություն, այստեղ էլ ոչինչ չստացվեց, քրիստոնեությունը իր հաղթանակը այստեղ էլ տոնեց։ Եվ հիմա, դառնալով այսօրվան, մենք այսօր տեսնում ենք արդեն ամբողջ աշխարհում ոչ թե առաջին հերթին անաստվածության խարոշչություն կամ պայքար քրիստոնեության դեմ անաստվածության տեսանկյունից, այլ նաև տեսնում ենք մահմեդական ծայրահեղական աշխարհի ոտնձգությունը քրիստոնեական սրբությունների, քրիստոնեական արժեքների հանդեպ։ Եվ ուղղակի պարզ կերպով կարող ենք վստահություն հայտնել, որ ինչպես նախորդիվ, այդպես էլ այսօր եւ այս փուլի մեջ քրիստոնեությունը ի վերջո պիտի հաղթանակով դուրս գա։ Ավետարանական այս դրվագը Մարիամի օրհներգությունը ավարտվում է արդեն հեղինակի խոսքով։ Մարիամի օրհներգությունը ավարտվում է 55-րդ համարով, 56-րդ համարում պարզ կերպով ավետարանիչը հայտարարում է, որ Մարիամը գրեթե 3 ամիս մնաց Եղիսաբեթի մոտ եւ դարձավ իր տունը։ Չի խոսվում Հովսեփի Զաքարիայի տանը լինել չլինելու մասին, այլ պարզապես ասվում է, որ Մարիամը 3 ամիս մնաց եւ հետ դարձավ։ Կարող ենք ասել, որ քանի որ արդեն 6-րդ ամիսն էր, երբ որ Մարիամը եկավ Եղիսաբեթի մոտ, ուրեմն 3 ամիս հետո արդեն լրանում էր Հովհանես Մկրտչի ծննդյան ժամանակը, եւ Հովհանես Մկրտչի ծնունդից անմիջապես առաջ Աստվածամայրը հեռացավ։ Հետաքրիր է, միջնադարյան մեր մեկնությունների մեջ միշտ ասվում է հետևյալը. Նույն Իգնատիոս Սևլեռնցին կամ Սարգիս Կունդը, ովքեր որ Ղուկասի ավետարանի մեկնություն են գրել, ասում են, որ քանի որ պատշաճ չէր, որպեսզի Աստվածամայրը Տեր Իսուս Քրիստոսով հղի ներկա լիներ մեր տիրոջ Տեր Իսուս Քրիստոսի ծառայի Հովհանես Մկրտչի ծննդյան իրադարձությանը, այդ պատճառով ինքը հեռացել էր, նախախնամություն այնպես արեց, որ Մարիամը Հովհանես Մկրտչի ծնունդի ժամանակ ներկա չլիներ, այսինքն Տերը իր ծառայի ծնունդի ժամանակ ներկա չլիներ, այս էր պատճառը, որ գնաց։ Ուրեմն ավետարանական այս հատվածի ընթերցումով էլ այսօր փորձենք ավարտել համատես ավետարանների սերտողության այս հաղորդումը եւ անդրադառնալ մեր ռադիո ունկնդիրներից մեկի հղած հարցին, որ հնչում է հետեւյալ կերպով. արդյոք հայ առաքելական եկեղեցում կան այնպիսի հոգևորականներ, որոնց հավատացյալները կարող են դիմել կենցաղային հարցերով խորհուրդներ հարցնելու նպատակով? Պատասխանը միանշանակ է, անշուշտ կան, բոլոր հոգևորականներին էլ կարելի է դիմել, կարելի է դիմել ոչ միայն կենցաղային հարցերով, նայած թե կենցաղային հարցեր ասելով ինչ ենք հասկանում, բայց ոչ միայն կենցաղային, այլ ցանկացած հարցով կարելի է դիմել, հատկապես եթե խորհուրդի խրատի կամ որևէ հարց ճշտելու կարիք կա։ Ես կարող եմ պարզապես ասել, որ իմ անձնական օրինակով գիտեմ հետևյալը. մարդիկ շատ-շատ դեպքերում են դիմում քահանաներին և տարբեր առիթներով, սկսած կենցաղային հարցերից, վերջացրած ամենաանձնական նեղ խնդիրներով, որոնք որ հոգևորականը, եթե կարող է, իր ուժերին ներածի չափով, փորձում է
լուծել, լուծման ճանապարհներ առաջարկել, այնպես որ վստահաբար այդ հոգևորականները կան։ Դերևս այսքանով ավարտենք սիրելի ռադիո ունկնդիրներ, տաղավարում ձեզ համար աշխատեց Տեր Մարկոս Քահանա Մանգասարյանը, տիրոջ սերը և խաղաղություն ամենքիդ հետ։Վեմ ռադիոկայանի եթերում հոգևոր զրույցներ ավետարանի շուրջ հաղորդաշարներ։ Այն ձեզ ներկայացրեց Մարկոս Քահանա Մանգասարյանը։